կարող է տարիներ շարունակ և պատգամավոր լինել, և նախագահի աշխատակազմի իր նշանավոր տեղն ունենալ, հանկարծ վերջին պահին կարող է դառնալ ընդդիմադիր։ Բայց նախապես ունեն քո գաղափարները, որ դու ընդդիմադիր ես։ Այդ ոնց մեկ օրում դառնում են ընդդիմադիր։ Մեր իրականության մեջ այս կուսակցական բարոյականությունը դժբախտաբար շատ նվազել է։ Չես տեսնում այն իրոք գաղափարին նվիրյալներին, որոնք հանուն իրենց գաղափարների պատրաստ են ամեն ինչի, սա է կուսակցությունը։ Չեմ ասում լավ է կամ վատ, ես կուսակցական չեմ, ազատ եմ և կարող եմ դատողություններն անել։ Եվ հետո, մեր իրականության մեջ չի ձևավորվում ընդդիմություն կոչվածը։ Չի ձևավորվում ընդդիմություն կոչվածը, որովհետև ղեկավարվող, կառավարվող ընդդիմությունը այնպես, ինչպես տիկնիկային թատրոնում տակից, որ լարը քաշես, այն ձեռքը կբարձրացնի կամ ականջը կշարժի։ Այսպիսի ընդդիմություն էլ չի լինում։ Եվ այս ամենը կուտակվել ու ժողովրդի մեջ հասցրել է այն վիճակին, որ կորցրել է վստահությունը։ Ժողովուրդը էլ չի հավատում, վստահություն չունի և գիտի, ամեն ինչ վերարտադրվելու է ու այդպես շարունակվելու է։ Հիմա ասում են ժողովուրդը ակտիվ լինի, գնա ընտրությունների իր ձայնը տա, դե կլինի, ակտիվ կլինի, իհարկե կլինի, այդ շերտներ կա, համակերպող շերտեր կա, տարբեր շերտեր են, ամեն շերտի վրա չես կարող ներգործել։ Բայց արդյունքից, ամեն նախկին ժամանակների արդյունքից դատելով, այդ արդեն ոչ թե արդյունք է, այլ հետևանք։ Արդյունքը դրական է, հետևանքը բացասական։ Եվ հետո, եթե կուսակցական նվիրվածություն կա, այդ ոնց է մարդը ամենաբարձր պաշտոնն է զբաղեցնում, ազատվել է հիմա այդ պաշտոնից և ազատվում է նաև կուսակցությունից։ Էս էլ ինչ-որ քայլի, ինչ-որ տրամաբանություն ուզում ես որոնել սրա մեջ, նեղացածություն, բայց եթե դու կուսակցության նվիրյալ ես և հասել ես ամենաբարձր կետին, այդ ոնց ես Կուսակցության շնորհիվ հասել ես։ Կուսակցության շնորհիվ հասել ես։ Այդ ոնց ես, այդքան հեշտ բան։ Չեմ խրախուսում նաև հակառակ քայլը։ Եթե իրար հետ են, ուրեմն անստուգելի են, անվերահսկելի են, ինչ կարող են անել։ Եթե հանկարծ մի քիչ հեռացան և մի քիչ դեմքը դուրը չեկավ, ուրեմն անցնում են ստուգումների։ Ասենք, այս անգամ նախորդ վարչապետի եղած չեղածի ստուգում։ Այս ստուգումը շատ լավ բան է, բայց սա պետք է լինի ընդհանուր բոլորի համար և մշտական։